Ավակ Թորնուհու Կատարինեի դիմանկարը Մարտիրոս Սարյանը շատ անգամներ է պատկերել։ Այս մեկն իր պատմությունն ունի։ Դեռևս 1925 թվականին Սարյանը նկարել էր կնոջը՝ Լուսիկին սերկեֆիլների մեջ։ Սա կնոջ դիմանկարներից դեռևս ամենատպավորիչն էր։ Ցավոք այն Փարիզյան հավաքածուի հետ միասին այրվեց։ Տարիներ անց նկարի նմանությամբ մեծ վարպետը ստեղծեց Թորնուհու դիմանկարը։ Մոր պատկերով այս դիմանկարն էլ Սարյանը ստեղծել է դեռևս այն ժամանակ, երբ առաջին կուրսում էր սովորում։ Դիմանկարները կնոջ կերպարը Սարյանի արվեստում խորագրով ցուցահանդեսին ներկայացված ավելի քան 4 տասնյակ ստեղծագործություններից երկուսն են միայն։ Կնոջ հանդեպ հարգանքը սկսվել է հենց մորից։ Սերը հարգանքը նա տեսնում էր իր մոր օրնիբուրն աշխատանքը ընտանիքում, նրա որպես օջախի պահապանի, որպես երջանկություն կերտողի, այսինքն ամեն օր կինը ընտանիքում, մայրը կերտում է այդ երջանկությունը։ Պատմության ու մշակույթի մեջ իրենց անջնջելի հետքը թողած հայտնի կանայք, դերասանուհիները, բանաստեղծուհիները, երգչուհիները, նրա նկարներում պատկերված են իրենց կերպարի ամբողջականությամբ։ Դիմանկար ստեղծելիս Սարյանը չէր պահանջում անշարժ նստել։ Նա անկաշկանդ զրուցում էր բնորդների հետ։ Արդյունքում նրանք այն դիրքն ու դեմքի արտահայտությունն էին ընդունում, որն իրենց համար բնական էր։ Համաշխարհային առումով Սարյանը հոգեբանական պորտրետի մեծ վարպետ է։ Եվ այն ժառանգությունը, որ նա թողել է այս ժանրում, բացառիկ է։ Այսօր թանգարանի այցելուների թվում է նաև նախագահ Սերժ Սարգսյանը։ Ցուցահանդեսի դիտումից հետո արդեն տնօրենի և մշակույթի նախարարի հետ կայացավ աշխատանքային խորհրդակցություն։ 2001 թվականին տուն թանգարանը Լինսի հիմնադրամի կողմից մասնակի վերանորոգվել է, սակայն տարածքի հարցը շարունակում է հիմնախնդիր մնալ։ Թանգարանի տնօրենը նշում է նաև, որ փոքր տարածքի պատճառով թեմատիկ ցուցադրություն կազմակերպելու դեպքում իրենք ամեն անգամ ստիպված են լինում տեղափոխել մշտական ցուցադրության նմուշները։ Ծրագրում ենք մի քիչ լայնացնել մեր թանգարանը, և մեր գերագույն, այսպես, երազանքն է 4-րդ հարկ ունենալը, որովհետև տեսնում եք, մեր դահլիճները բավական փոքր են։ Սարյանի արվեստը այնքան մեծ արժեք է իրենից ներկայացնում, որ մի քիչ կամերային է մեր թանգարանը։ Առաջիկայում կլինեն հստակ քայլեր, իսկ մինչ այդ Սարյանի արվեստի սիրահարները կարող են դիտել կնոջ կերպարը արվեստի մեջ ցուցադրությունը, որը կտևի մինչև 2012 թվականի ապրիլի 10-ը։ Ռուզայն Գիշյան, Արմեն Շահոյան, Երկիրն Այսօր։